Ինչ անել, եթե ձեզ փորձում են վերահսկել։ Ապրիլի 2-ին գայանալիք ազգային ժողովի ընտրություններին միգուցե ձեզ փորձեն ստիպել, որ ցույց տաք, թե ինչպես եք քվյարկել։ Ընտրատեղամասում ձեզ տալու են 9 քվյաթերթիկ, ամեն մեկը մի կուսակցության կամ դաշինքի։ Դուք քվյախցիկում այդ քվյաթերթիկներից ընտրելու եք ձեր համակրած քաղաքական ուժի քվյաթերթիկը, մնացածը նետելով քվյախցիկում առկա արկղի մեջ։ Եթե ձեզ պարտադրեն, որ նկարահանեք քվյաթերթիկը, ապա դուք կարող եք քվյաթերթիկը նկարելուց հետո փոխել այն և ծրարի մեջ դնել այլ քաղաքական ուժի քվյաթերթիկ։ Եթե ձեզ պարտադրեն դուրս հանել 9 քվյաթերթիկներից մյուս 8-ը, որպեսզի համոզվեն, որ ծրարի մեջ դրել եք հենց 9-րդ քվյաթերթիկը, ապա քվյախցիկում դուք կարող եք այդ մի կուսակցության քվյաթերթիկը գցել արկղի մեջ, արկղից վերցնել ձեր նախընտրած քաղաքական ուժի քվյաթերթիկը, իսկ մնացած 8 քվյաթերթիկները հանել դուրս։ Դրսում ձեզ վերահսկողները կմտածեն, որ դուք հենց իրենց քաղաքական ուժին եք քվյարկել։ Հիշեք, քվյախցիկում առկա արկղի մեջ միշտ լինելու են բազմաթիվ քվյաթերթիկներ, որոնցից դուք կարող եք վերցնել ձեր նախընտրած կուսակցության կամ դաշինքի քվյաթերթիկը և քվյարկել։ Ինչն արված է հատուկ, որպեսզի դուք կարողանաք քվյարկել ինչպես որ կկամենաք, խափելով վերահսկողներին։ Հետևապես, ծրարի մեջ դրեք այն կուսակցության կամ դաշինքի քվյաթերթիկը, որին իրապես համակրում եք, որի հաղթանակով դուք կուրախանաք։